ég væri jót dareikane. Annuna kases? Og annuna samvele. Ինչ ես անում եղբորդ հետ? Խաղում։ Ինչ հատկապես որ խաղում եք, ես ամենաշատը դուր գալի, որ եղբորդ հետ ես խաղում։ Բնից են խաղում։ Ինչն է քեզ ամենաշատը դուր գալիս եղբորդ մեջ? Հասակը։ Իսկ ինչպիսին են? Նա շատ բարի է։ Ինչ բոյով է։ Իսկ օգնում եք ես? Այո։ Ինչով է օգնում? Եվ որ հավաքում ենք։ Ինչն եք հավաքում? Սենյակը։ Շատ ապրեստ։